Parev tesirili hayrına gitner. Gışarına genkber zegutumu glendelin. Aysorva zegutumus gıgayana an hartumnerun vorinci uvazeyin antyal mikaniyamişnerun. Sıkısink garevor hartumneri. Գսե ինչ կմտածեմ Գարսի պայմանագրի վերաբերյալ։ Անոնք, որ բազմակերպությամբ գսպաղին քաղաքականությամբ, իրավապահանությամբ և ազգային հարցերով գիտեմ, որ Գարսի պայմանագիրը եղած է բոլշևիկյան ռուսական կառավարության և Թուրքիո օրինազանց հագաօրինական քեմալական խումբի հետ, այսինքն Լենին Աթաթյուրք եղբայրական համաձայնագիր 1921-ին, ոչ բոլշևիկյան կառավարությունը և ոչ այլ քեմալական, ասպես կոչված վարչարարությունը, միջազգայիններոյն ճանցված ինքնավար բեդության ներգացուցիչներ էին։ Ուրեմն միջազգայիններոյն, և որ չէին ճանցված, այդ պայմանագիրը և եղած ստորագրված թուղթերը և հողադարածքի հանձնումը անօրինական կնկատվի։ 1921-ը մինչև օրս անօրինական գերբով Թուրքիա կրաված է, բռնակրաված է Գարս Արդահան Իտիր Սուրմալու և շրջակա հողատարածները, որ հայության կպատկանի, այսինքն Միացյալ Հայաստանի կպատկանի, այսինքն բոլոր հայության, լա Հայաստանի, լա Արցախի, լա Սպյուրքի։ Ուստի աս մտայնությունն է, որ պիտի տարածվի Հայաստանի մեջ։ Հայաստանի ներկա վարչակարգը իրավասություն չունի, որևէ հայկական հողեր զիջելու ոչ Թուրքիո, ոչ Ադրբեջանի, որովհետև ինքը չի ներկայացներ ամբողջ հայությունը։ Ուստի նկատի առնելով, որ Գարսի պայմանագիրը անօրինականի միջազգայինորեն պիտի թիմվի միջազգային դատարան, ով պիտի թիմե Հայաստանի պետությունը, որպես հայության ներկայացուցիչ պիտի թիմե միջազգային դատարան։ Այս ներկա վարչագարկը հայության իրավունքը պաշտպանող չէ, խոսքով ասած են, գործով ապացուցած են։ Ուստի ներկա վարչագարկը պիտի փոխվի, ներկա վարչագարկի մեզ ամենաշատ պայմանագիրները, որոշումները հագաօրինական են։ Վարչապետը չի գրնար հողադարածքը իր երկրեն ուրիշի մը լալ կամ զիջի կամ նվիրել, հագաօրինական է, Հայաստանիս համանատրությունը կարդացեք։ Ուստի Փաշինյանը ինչ որ գնե, հագաօրինական է, հադոր համար ուրիշ երկիրներ գտադվեր ինքը և պանդ գտրվեր։ Ես հագապետական չեմ, ես կուզեմ, որ Հայաստանը օրինավորը լա։ Եվ ած վարչագարկը օրինավոր գերբով բոլոր հայության իրավունքը պաշտպանե, և որ որոշում պիտի առնե համահայկական հողերու վերաբերյալ, համահայկական որոշում պիտի լա, ոչ թե վարչապետը որոշ է։
հասկանը գարսի պայմանագրի վրա։ Ուրեմն քիցեք, որ անօրեն գերբով Հայաստանի հողերը դրված են Թուրքիո, որ բռնակրված է հայկական հողերի միջով այսօր բռնակրված գբահե, միջազգային թադարան պիտարվի, Հայաստանի պետությունը պիտարնի, դանի, ուզանք, որ ած վարչակարգը կպոխվի հաջորդը լազգայնական, այնադեն միջազգային թադարանը գորոշ է, և 100 տարվա օգտագործման ձախսերը պետք է դան հայության համահայկական հողի ադիգա։ Այդ հողերը միասնական Հայաստանի հողատարածք։ Հաջորդ հարցումը։ Այսօրվա Արցախի հարցերու մասին։ Իսկապես դխուր, երիտասարդ, ցավալի, ողբերգալի վիճակ է, որ ստեղծեց Փաշինյանի վարչակարգը։ Թող մեղադրեն ռուսերը, թող մեղադրեն թուրքերը, թող մեղադրեն ադրբեջանցին, բայց գլխավոր հանցավորը Փաշինյանի վարչակարգն է։ Անցմը, որ գսե Արցախը Հայաստան է, և երկու տարի ետքը գսե Ղարաբաղը Ադրբեջանի հողատարածք է, այդ անցը պետք է չէ թույլատրվի Հայաստանի վարչապետ մնալու։ Պետք էր պաշտոնան գլար նոյեմբեր 10, 2020-ին, երբ որ այդ հայտարարությունը ստորագրեց։ Այդ օրվնե ի վեր շարունակական զիջումներ, շարունակական հայկական հողերու հանցնում Ադրբեջանին, շարունակական վնասներու ենթարկվեցանք, շարունակական օրեն Արցախը հանցնեց Ադրբեջանին։ Ինչ կնախադեցեն, որ աս վարչագարկը ուշ բամգանուղ բիդի դաբալի։ Երկրորդը, ասկայնական վարչագարկ բիդի դիրե Հայաստանի։ Երորդ, Հայաստան բիդի թարնա համահայկական պետություն։ Չորորդ, սպիրկը բիդի ներկրավի Հայաստանի գարավարման և վերագանքնման մեջ։ Սպիրկը հայերը բիդի մասնակցին խորհրդարանի մեջ աթորներ կրավելու և նախարարություններու մեջ պաշտոններ ունենալու։ Սպիրկը հայ ներուժով Հայաստանի մեջ պիդի հաստատվի ռազմա արդյունաբերական կետրոններ, զանազան տեսակ։ Սպիրկը հայի միջոցով Հայաստանը պիդի դառնա այդ շրջանի տրամադնային գետրոն, այսինքն բանկերու գետրոն, ինչպես ծածեմ, Աթամանթի, Գերբասեղենի, նորացևության, արհեստական բանականության և զանազան այլ արդյունաբերության գետրոն պետք է դառնա Հայաստանը, որովհետև ունի մտային կարողություն, ջարդարություն և տրամակլուխ։ Հայը, Հայաստան, Ռուսաստան կամ Ամերիկա պիտի մտածե, որ առանց Հայաստանի փարքավաճման սպիրկը պիտի ցուլվի, ուծացվի։ Ուստի մեր աբական համահայկական պետությունը ստեղծել է Հայաստանի մեջ, այսինքն ի ձնե հայը պետք է նկատվի Հայաստանի քաղաքացի իր իրավունքներով և բարդավորություններով։ Այդ հոգեբանությունը, որ դիր է Հայաստանի մեջ,
Al çene ser ıspir kahaye, o da yer gratiye, gısen haye, u ver çatap. Haçort nütü. Gısı panatsı tutunneru tiye pararanları dramatre zinvornerun çermugu işirçanin. Çalca çınragalem hara veri amar. Hoke bez yemedayna bez astıvatım. Ve kınahadem haraçargı. Nergayiz Amerika gımınam ansnagan korcerom minço mardi gesin. Aprilin yetki otere gızkısın daknal. Yeganaga gıparelavi yev gaitselenk çermugi çırçanı yev zinvornerun gıdramatrenk pararanları miçayt korin vor yin panaslı tükkan kir kızkı verara dragenk yev gusam vor uriş panaslı tükkanerov yerker gazmavin yev yerkiç yev yerkçuhin գպերենք այդ չրճաններում, որպես իմ մեր կաչարի զինվորները վայելեն, միաժամանակ պարարանը օգտագործեն, որ մաքուր հայերենով հաղորդացեն։ Իմ միշտ իմ սրդիս մոտ եղած են հայ զինվորները, առաջին ևգամավորները, առաջին արցախյան պատերազմեն մինչև վերջերս։ Ասեմ, որ զինվորներու, սպաներու, ակադեմիո, պետք ունեին համագարկիչներ, մենք սիրով դրամատրեցինք և խորին, որ 200-ի չափ զինվորական սպաներ գոգտվին անկեն։ Մենք ամբողջ սրդով նվիրեցինք ադի, որ մեր զինվորները հարաճաթեմլան և իրենց զսպայությունը ավարտեն։ Հաջորդ նյութը, միասնական հայերենի վիճակը, արդեն ավելի քան 8 ամիս է, որ 7 հայակետներ, Հայաստանեն, Լիբանանեն, Փարիզեն, Վենեդիգեն և Լոս Անջելեսեն, հերագաբով գգաբվին ամեն ամիս և զանազան նյութերը հայերեն լեզվի վերաբերյան, ուղղակրության, դարատարծության, քերականության, հոլովի կամ խոնարհումի վերաբերյալ գվերլուծենք և հիմնված կրապարի վրա որոշումներ կառնենք։ Արդեն վերջին գեդերու հասածենք և գխորին, որ մինչև քարուն կամ մինչև մայիս 2024-ին քերականության քիրքը գհրադարագենք և աշնանը համաժողովը կգազմագերբենք Երևանի մեջ, որ միասնական աշխարհաբար քրական հայերենի վերաբերյալ, անոնք որ արարգություններ, քննադատություն, թերատրություններ ունին, ուքան համաժողովին կներկայացնեն, գնայինք եթե դրամապանորեն մեր գարձիկ, մեր ընդրացեն դարպերը և համոզիչ է, այդ ընթաց կգարնեք։ Իսկ եթե ոչ, քիրքը գհրադարագենք հավանապար սեպտեմբեր, հոկտեմբերի ժամանակ և գդարացենք հիմնական լեզվի վերապերո պանասիրական գետրեններու, հայակիտական գետրեններու, որբեսի աբակային և որած վարճագարկը պոխվի և Հայաստանի վարճագարկը սկսի ասկայնագան ուղություն արնել, գդրամատրենք նաև նոր գարավարության և կիտության ու գրութության նախարարության, որ սկսվի տասավանդվիլ թբրոցներու մեջ և բետական կարուսներու մեջ համաժողով գազմագերբենք հրավիրեն քիտության, գրթության, նախարարության ներկայացուցիչները, ինչպես որ բացյաց է։
Ես բեդության թեմ որևէ բան չունի։ Իմը սկսվունքը ան է, որ վարճագարկը հայության թեմ չգործը։ Հայության վնաս չասցն է։ Ալա լեզվական, ազլա ռազմական, ազլա գարուցվածկային և մասնավորապես հողային։ Եվ թշպաղտապար շարունակապար գտեցնեմ, որ այդ զիջումը կընթանա առանց թաթարի։ Մեր նպատակը ուրիշալ է, պաշտպանական։ Մենք աշխատինք Հայաստանի մեջ մոտ արվեց 1.5 տարի է, և նպատակնից ան է, որ Հայաստանի սահմանները անթափանցիկ դառնան։ Հայաստանը աչափ ներուժ ունի ռազմական կերպով, որ թշնամիները հազար անգամ մտածեն նախքան Հայաստանի օդային և սահմանային գետեր անցնի։ Մեր նպատակը այդ է, և այդ ուղղությամբ շարունակապար աշխատինք, և վստահ եմ, որ կարճ ժամանակվա մեջ ադիգա պիտի իրականացնենք։ Հայաստանի հողատարածքը 162,000 քառակուսի կիլոմետր է, և ոչ 29,800 քառակուսի կիլոմետր է։ Ներկայիս Հայաստանը բզկտված, ջզմված և բռնակրված հողատարածքին մեկ մասն է։ Այդ պետք է վարչագարկը ուղղի մեջ մտցնե, և ոչ թե կարող է շարունակական հողային զիջումներ, որպեսի ստանալ թուղթի գդորմը, խաղաղության պայմանագիր։ Խաղաղության պայմանագիրը կկատարվի, երբ որ հայերը ամբողջական միացյալ Հայաստանի հողատարածքին դեր դառնան։ Այս խոսքերով ավարտեմ այսօրվա մեր զեկույցը այս նյութերու մասին։ Ցտեսություն, կտեսնվինք հաջորդ անգամ։